Օկտեմբերի 12-ին ժամը 18:30-ի սահմաններում ականապայթյունային վիրավորման հետևանքով զոհվել է մայոր Սարիբեկ Եղոյանը։ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով Աստանայում է։ Նա կմասնակցի ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի հերթական նիստի։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ ԵԽԽՎ-ում Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության ղեկավար Ռուբեն Ռուբինյանը ելույթ է ունեցել ԵԽԽՎ աշնանային նստաշրջանում։ Նա նշել է. «Անհնար է խոսել խաղաղության մասին, մինչ կրակում են քեզ վրա և օկուպացնում քո տարածքը»։ Պատգամավորները հերթական պարգևավճարները կստանան։ Ազգային ժողովի նախագահի պարտականությունները կատարող Հակոբ Հաշակյանը երեկ է նման կարգադրություն ստորագրել։ Պայմանագրային զինծառայողների աշխատավարձը կկրկնապատկվի։ Կառավարության այսօրվա նիստում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը զեկուցեց նոր նախագիծ, ըստ որի զինվորական ատեստավորում ստանալուց հետո կստանա աշխատավարձի կրկնապատկում։ Կառավարության մեկ այլ որոշմամբ էլ զինվորական եռամսյա հավաքները կդառնան 25-օրյա, կանայք էլ ըստ ցանկության կարող են մասնակցել դրանց։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Արցախի պատվիրակության հետ։ Ազգային անվտանգության ծառայությունը վարույթ է սկսել պարզել ուղիղ մի կամրջի պայթեցման մեջ հայաստանի քաղաքացիների մասնակցությունը։ Առաջիկայում Հայաստան կայցելի ամերիկյան կոնգրեսի ներկայացուցիչների պալատի ավելի մեծ պատվիրակություն։ Այս մասին Facebook-յան իր էջում տեղեկացրել է միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը։ Ադրբեջանում քարտուղարություն է ստեղծվել, որը կզբաղվի հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման հարցերով։ Որոշումը Ադրբեջանի նախարարների կաբինետինն է։